Մի բառել ուղղակի ձեր ժամանակ օգտագործելով Ադրբեջանի պահով ասենք ցավոք իրենք շատ ինտենսիվ զինվում են, շատ ինտենսիվ, բնականաբար հետախուզական տվյալներ չունեն, բայց օրինակ վերջին իրենք շքերթը որ արեցին, մասնագետների կարծիքով իրենք ձգտում են իրենց բանակը արդեն մեկ այլ աստիճանի բարձրացնել, առաջ ձգտում էին օդային գերակայություն մեր տիպի հակառակորդի նկատմամբ, հիմա փորձում են տեսական լեզվով ասած տոտալ առաջին միանգամյա կաթվածահարող հարվածի Այսինքն միանգամից այնպես է խփում դիմացին, որ ինքը մոտակա ապագայում այլևս չի կարողանում ուշքի գալ։ Սա ավելի վտանգավոր բան է, քան եթե դու հակառակորդին օդային գերակայությունն ես զիջում։ Օդային գերակայություն զիջելով, տեսեք, օրինակ Ուկրաինայում պատերազմի առաջին օրերին զիջեց Ուկրաինան օդային գերակայությունը, բայց հետո այլ միջոցներով օդային գերակայության միջոցները մաշեցնելով եւ այլ կարողացավ հիմա այս հավասարակշռությունն է, բայց երբ որ դու այն ջախջախիչ կաթվածար անող հարվածն ես ստանում ամենասկզբում Օրինակ քո ղեկավարությունն է գլխատվում, քո ստրատեգիական ռեզերվներն են ոչնչանում, քո ստրատեգիական զենքի միջոցներն են ոչնչանում, կապն է խախտում եւ այլն, սա շատ ավելի վտանգավոր է եւ կա մասնագիտական կարծիք, բնականաբար նեղ ռազմական ոլորտի մասնագետ չեմ, որ սա իրենք դրան են հասնում